Հայրաձեզ իրավունք TV եթերում հատուկ ռեպորտաժն է։ Այսօր աշխարհի հայերիս ու հայաստանցիներիս միավորում է մեկ բան։ Բոլորս պայքարում ենք կորոնավիրուսի դեմ, թե որ երկրում ինչպես փորձել ենք պարզել աշխարհի տարբեր երկրներում գտնվող մեր հայրենակիցներից, Ամերիկայից մինչև Ֆրանսիա, Ֆրանսիայից մինչև Հունաստան, Վրաստան, Ռուսաստան։ Մանրամասները դիտեք տեսանյութում։ Ողջույններս հեռավոր Լոս Անջելեսից դեպի արևային Հայաստան։ Սիրելի հայրենակիցներ ջան, հույս ունեմ լավ եք, հույս ունեմ, որ առողջ եք եւ մտածելով ձեր եւ ձեր ընտանիքի անվտանգության մասին մնում եք տանը։ Իսկ ես այս պահին գտնվում եմ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, որևէ մեկիս համար գաղտնիք չէ, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները վարակվածության թվով առաջին հորիզոնականն է այս պահին զբաղեցնում, ինչը ցավալի է իսկապես։ Ամբողջ աշխարհում կարծես թե կյանքը կանգ առած լինի, կարծես թե ամեն բան դուրս է եկել իր սահմաններից, եւ ինչպես դուք Հայաստանում, այնպես էլ մենք Ամերիկայի Միացյալ Նահանգներում այս պահին գտնվում ենք տնային ռեժիմում։ Աշխատում են միայն այն առաջին անհրաժեշտության աշխատավայրերը, այսինքն մթերային խանութները, ռեստորանային համալիրները, որոնք ունեն առաքման ծառայություն, ֆաստֆուդի կետերը, որոնք ունեն առաքման ծառայություն կամ արագ վերցնելու հնարավորություն ունեն, եւ իհարկե ամենակարևորը բուժաշխատողներն են, որ այս պահին գտնվում են ընթացիկ փուլի մեջ իրենց բնականոն եւ խելագար ու խելահեղ աշխատանքային գործունեության մեջ են։ Իդեպ օգտվելով առիթից ցանկանում եմ շնորհակալություն հայտնել աշխարհի բոլոր բժիշկներին եւ խոնարհվում եմ նրանցից յուրաքանչյուրի առաջ, շնորհակալ եմ, որ նրանք իրենց կյանքը վտանգելով փրկում են բոլորիս կյանքը, եւս մեկ անգամ շնորհակալություն։ Իսկ ընդհանուր վիճակ Ամերիկայի Միացյալ Նահանգներում կարելի է ասել վերահսկելի է, այնքանով, որ մարդիկ գիտակցելով այն ամենը, ինչ տեղի է ունենում այսօր աշխարհում, մնում են տանը, փորձում են իրենց տանը մնալով օգնել և բժիշկներին, և պետությանը։ Խոսեցի պետության մասին, չեմ կարող չանդրադառնալ այն փաստին և հանգամանքին, որ պետությունն էլ իր կողմից ամեն բան անում է, որպեսզի այստեղ օրինական կարգավիճակ ունեցող յուրաքանչյուր անձ, յուրաքանչյուր քաղաքացի կարողանա օգտվել որոշակի առավելություններից, ինչը ծառացրել է այս պահին մեր առջև այս համաճարակը, եւ ավելորդ դժվարություններ չեն առաջացել, կարծես թե ամեն բան նորմալ է։ Սկզբում իհարկե խուճապ կար, մարդիկ չգիտեին թե ինչ է լինելու, չէին հասկանում թե ինչ է կատարվում, բանից անտեղյակ լինելով բոլորը վազում էին խանութներ, գնում էին այն ամենը, ինչը առաջին անհրաժեշտություն էր, խուճապահար լինելով նույնիսկ այնքան էին այդ ամենը գնում, որ շատ խանութներում դիֆիցիտ առաջացավ սկզբնական շրջանում։ Այս պահին ամեն բան կա խանութներում, բոլորը արդեն ինֆորմացված լինելով ավելի հանգիստ են, եւ պետք է փորձենք միասին հաղթահարել այս համաճարակը։ Սկսեմ ուրախալի լուրից, որ մի քանի օր առաջ Ֆրանսիայում ստացանք մեծ քանակությամբ դեմքի դիմակներ, ձեռնոցներ, այդ թվում նաև մի շարք շնչառական պարագաներ, ապարատներ, որոնք պետք է ծառայեն հիվանդանոցներում կորոնավիրուսով հիվանդ մարդկանց համար։ Հիվանդների հետ կապված կարող եմ ասել, որ Ֆրանսիայի ամբողջ տարածքում արդեն կա վարակված մոտ 40,000-ից ավելի հիվանդներ, որոնց մեծ մասը գտնվում են հիվանդանոցներում, մի մասը գտնվում է տանը բժիշկների հսկողության տակ։ Ասենք, որ օրեկան մոտ ավելանում է 3400-ից 4500-ին մոտ նոր վարակակիրներ։ Տեղեկացնեմ ձեզ, որ այս պահին հիվանդանոցներում այնքան շատ են հիվանդները եւ վերակին ընդհանացման բաժանմունքում նույնպես, որ ազատ մահճակալներ չկա, դրա համար հիվանդներից կեսից շատը գտնվում են տանը, եւ բժիշկները հաճախ, այսպես ասած, զանգահարում են եւ կոնտակտի մեջ են լինում
հիվանդների հետ փորձելու հասկանալու նրանց իրավիճակի հետ կապված որոշ փոփոխություններ։ Ինչպես տեսնում եք գրաֆիկայից, որը ուղարկել եմ ձեզ այս պահին, մահերի թիվը շատ վատ է դրությունը կարող եմ ասել, ամսի 5-ին արդեն ունեինք, ապրիլի 5-ի մասին է խոսքը միայն, որ 470-ից ավելի մահ, ինչպես տեսնում եք, ապրիլի 3-ին արդեն 588, ապրիլի 4-ին 778, ապրիլի 5-ին 509 եւ ավելի, իսկ ապրիլի 6-ին արդեն 477, կարծես թե գնալով նվազում է, հա, ինչպես հասկանում ենք, որ կորոնավիրուսը, այսինքն նահանջում է, ինչպես հասկացանք երեկ առողջապահության նախարարության կողմից տրված տեղեկատվական բազայից։ Նաև ձեզ տեղեկացնեմ, որ հիվանդները, ովքեր մահանում էին, ունեն բազմաթիվ քրոնիկական հիվանդություններ, այսինքն չեն կարողանում դիմագրավել կորոնավիրուսին եւ շատ-շատերը մահանում են։ Նաև տեղեկացնենք ձեզ, որ այսպես ասած տոկոսային հարաբերությամբ մոտ 40-50% մեծահասակներ են 70-ից բարձր տարիքի, 15-20% նախատեսված, այսպես ասած 40-ից ցածր արդեն մարդկանց համար է ցուցանիշ է տրված մեզ մոտ, եւ նաեւ ունենք փոքրիկ երեխայի մահ, ունենք նաեւ 16 տարեկան երեխա, որը մահացել է։ Սուպերմարկետները, դեղատները եւ բանկերը այս պահին աշխատում են, բայց ոչ լիարժեք ժամանակացույցով, բաց են մինչ 19:00-ին։ Տեղեկացնենք ձեզ, որ Ֆրանսիայի Հանրապետությունը, այսինքն նախագահի գլխավորությամբ, փոքր եւ միջին ձեռնարկություններին, ովքեր փակված են այս պահին, չեն աշխատում, տրված է մոտավորապես օգնություն 1500 եվրոյի չափով։ Տեղեկացնենք ձեզ, այն աշխատողները, ովքեր որ աշխատանքի չեն գնում, նրանց աշխատավարձի 84%-ն է ապահովում պետությունը, այսինքն եթե ստանում են 1200 եվրո աշխատավարձ, նրա 84%-ն է պետությունը հատկացնում, իսկ 100% աշխատավարձ ստանում են արդեն 1200 եվրոից ցածր աշխատավարձ ստացող մարդիկ։ Ֆրանսիան նորորենք է սահմանել, այսինքն այսպես ասած տուգանքներ, որը գործելու է ամբողջ ժամանակով, մինչ այսպես ասած դրությունը ավարտվի։ Մոտ 500 մարդ օրեկան ստանում է տուգանք 135 եվրոյի սահմանի չափով, իսկ 3 օրը չվճարելու դեպքում տուգանքը բարձանում է 375 եվրո։ Իսկ 15 օրվա ընթացքում, երբ որ տվյալ մարդը ֆրանսիացին ստորավ, այսպես ասած, տուգանքը չի վճարում, նա 3750 եվրո վճարելու է եւ սպասում է նրան նվազագույնը 6 ամիս բանտախցում անցկացնելու, այսպես ասած, հնարավորություն։ Դպրոցները, ուսումնական հաստատությունները այս պահին փակ են կրկին անգամ անորոշ ժամանակով, բոլորը գտնվում են տանը։ Տրանսպորտի առումով կարող եմ ասել, որ տրանսպորտը գործում է, բայց ոչ ինչպես որ համակված չափանիշներով էր գործում առավոտից մինչ ուշ 3-ը, կան հատուկ ժամեր, գրաֆիկ, որը սահմանված է։ Տրանսպորտը անվճար է, այսինքն խուսափել են նաև վարորդի հետ, այսպես ասած շփում է, որպեսզի մարդիկ կարողանան քիչ քանակությամբ նստել տրանսպորտ, այնուհետև հասնեն իրենց նախընտրած վայրը։ Իրավունք ունենք օրը մեկ անգամ դուրս գալու տանից, աշխատանքի գնալու հնարավորություն բնականաբար ունենք, հատուկ թուղթ ենք դրացնում, թերթիկ ենք լրացնում, որտեղ ասում ենք, ինչի համար են գնում, ժամով լրացնելով, ներկայացնելով մեր անձը հաստատող փաստաթուղթը ոստիկանության աշխատողին, եւ այսպես կարողանում ենք ամբողջ օրվա ընթացքում տեղաշարժվել։ Չի թույլատրվում շատ տեղաշարժվել, քանի որ ըստ հասցեի պետք է տեղաշարժվենք մաքսիմալը մի քանի կիլոմետր հեռավորության վրա։ Բարեկամներին, ազգականներին ցավոք սրտի չեն կարողանում այս օրերին տեսնել, բոլորը գտնվում են տանը եւ փորձում են, այսպես ասած, այս կարանտինի շրջանում անցնել, հաղթահարել։ Ինչ վերաբերում է Ֆրանսիայի ղեկավարությանը, ամեն ինչ անում է առողջապահության նախարարությունը թվերի առումով, այսինքն ամեն ինչ անում է, որպեսզի նվազում լինի, եւ ինչպես ասում են, սա էլ արդեն տեղի շարժվում է, կամաց-կամաց կարողանում են այդ նվազման արդյունքները տեսնել։ Մի որոշ ժամանակ անց կրկին անգամ Իգնատիր ժամանի Ֆրանսիա, բերելով մեծականակ դիմակներ, ձեռնոցներ, շնչառական սարքավորումներ, որոնք արդեն նախապես պատվիրած է Ֆրանսիայի Հանրապետության կողմից։ Այսպիսին էր տրված այսօրվա լուրը, որը ձեզ փորձեցի հայտնել, տեղեկացնեմ ձեզ, որ արտակարգ իրավիճակը տևելու է մինչ ապրիլի 15-ը, արդեն կստանանք նոր հրահանգ, թե ինչքան ժամանակով է կարանտինը երկարելու Ֆրանսիայի Հանրապետությունում։
Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, իրավունք կետ կոմի և թերթի ընթերցողներ, ինչպես նաև ութուբյան կահալիքի հետևորդներ, ողջունում եմ ձեզ Ռուսաստանի Դաշնության մայրաքաղաք Մոսկվայից, և ուզում եմ խոսել այս շրջանում տեղի ունեցած փոփոխությունների մասին Մոսկվայում և առհասարակ հայության մասին այստեղ։ Ուրեմն երկրում հայտարարված չէ արտակարգ իրավիճակներ, բայց նախկինում ենք ունեինք հանգստյան մեկ շաբաթ, այսինքն մինչև այսօր պետք է դա ավարտվեր, բայց այդ հանգստյան շաբաթ դարձավ հանգստյան ամիս, Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը հայտարարեց վճարովի արձակուրդներ բոլոր աշխատակիցների համար, այսինքն թե պետական, թե բիզնես ոլորտի աշխատակիցների համար, այս պահին երկրում փակված են բոլոր ժամանցային վայրերը, կաֆեները, խանութները, որոնք կապ չունեն սննդամթերքի հետ և աշխատում են միայն մթերային խանութները, ապտեկաները։ Փակ են նաև դպրոցները մինչև մայիսի 1-ը, բոլոր ուսումնական հաստատությունները, այդ թվում նաև մի խոսքով իրավիճակը ինչպես որ բոլոր երկրներում է, բայց մի փոքր ավելի մեղմ, որովհետև այստեղ դեռևս անցագրեր պետք չեն դուրս գալու համար և չկա շտրաֆային համակարգը դեռ և հուսանք չի լինի։ Եվ այսպես հիմա Մոսկվայում կան ուրեմն վարակվածներ 3893 հոգի և այսքանից ապակինվել են 198-ը, մահացել 29-ը։ Ուրեմն ընդհանուր Ռուսաստանում կան վարակվածներ 5389 հոգի, որոնցից 45-ը արդեն մահացել է և ապակինվել են 355-ը։ Շատ կարևոր փոփոխություն այս ընթացքում եղավ նույնպես, սահմանադրական փոփոխությունները, որ պիտի ապրիլի 22-ին այստեղ լինեին, երևի թե բոլորը տեղյակ հետաձգվեցին, իմջալոց հետաձգվեցին անհասկանալի սրոկով, դեռ պարզ չի, երբ դրանք կանցկացվեն։ Եվ վերադառնալով արդեն հայությանը, ուզում եմ նշել, որ այստեղ դեսպանատունը մոտ օրերս վերածված է հայրենակիցների հետ աշխատանքի շտաբի, 24 ժամյա շտաբի, և թեժգիծը ստացել է 5000-ից ավելի զանգ և 2000-ից ավելին ունեն էլեկտրոնային հասցեին դիմաց հայրենակիցների խնդիրները։ Խնդիրները բազմազան են, սկսված սննդից, ավարտված Հայաստան վերադառնալու ցանկությունով, ուզում եմ նշեմ, որ օթային սահմանները Ռուսաստանում նույնպես փակ են, և միակ բացառությունը, որ այս օրերին եղավ և կլինի, դա այսօրվա և այսօրվա չվերթներ Ռեդվինգսի Հայաստան գնալու, որը թույլ տվեցին դեսպանատան ջանքերից ելնելով, և այսօր և միգուցե վաղը և ևս մեկ օր կարողանան մեր պատշաճ մարմինները կազմակերպել թռիչքներ Մոսկվայից Երևան, որովհետև ցանկացողները շատ են Հայաստան գնալու, ցանկացողները հազարավորներն են, այս պահին փորձում են այն շտապ անհրաժեշտություն ունեցողներին ուղարկել Հայաստան, և մի փոքր խոսենք Մոսկվայում Ռուսաստանում վարակվածների և հայերի մասին։ Ուրեմն ունենք 5 հիվանդ այս պայտրությամբ, հայ ազգությամբ, ունենք 2 մահ, որոնցից մեկը Հայաստանի քաղաքացի է եղել, 58-ամյա տղամարդ, և 1 մահ Ռուսաստանի քաղաքացի, բայց ազգությամբ հայ տիկին, 69-ամյա, իսկ վարակվածների քանակը 5-ն է, որովհետև այդքանն են իրանց մասին իմաց տվել, և միգուցե կան էլի, որոնք ուղղակի չեն տեղեկացրել, և հուսանք 5-ից ավելին չեն լինի այս պարագայում, իսկ այս պահին այսքանը շտապում եմ օդանավակայան գնալ, որովհետև այս օրերին մեր հայրենակիցները բոլորը փորձում են թե օնլայն ռեժիմով, թե օդանավակայանում ներկա լինելով բոլոր կազմակերպությունները և հասարակական կազմակերպությունները և երաժշտությունները մեր և հասարակական գործիչները փորձում են ինչ-որ կերպ օգտակար լինել այս դժվարին իրավիճակում հայտնված մեր հայրենակիցների համար։ Այսքանը, ստեսություն։
սիրելի հարինակիցներ, ողջունում եմ բոլորիդ Վրաստանից եւ մաղթում, որպես միասին տոնեն կորոնավիրուսի դեմ համաշխարհային հաղթանակը։ Ինչպիսին է այս պահին իրավիճակը Վրաստանում? Ունենք 188 հաստատված դեպք, այստեղից 36-ը ապաքինվել եւ վերադարձել են ընտանիքներ, 5000-ից ավելին մեկուսացված է եւ մոտ 400-ը ստանում է ստացիոնար բուժում։ Թավով պիտին շեմ, որ ունենք 2 մահվան դեպք, որոնք արձանագրվել են մեր տարեց քաղաքացիների մոտ։ Ըստ բժիշկների, նրանք հիվանդանոց են տեղափոխվել արդեն իսկ ծայրահեղ ծանր վիճակում եւ կորոնավիրուսից բացի ունեցել այլ քրոնիկական հիվանդություններ։ Ես չգիտեմ, միգուցե մեր զրույցից հետո թվերը ենթարկվեն փոփոխության, բայց այս պահին Վրաստանը կորոնավիրուսի համաշխարհային քարտեզում 107-րդ տեղն է զբաղեցնում եւ երևի թե սա պայմանավորված է Վրաստանի կառավարության կողմից մշակված կանխարգելից ճիշտ միջոցառումներով։ Ինչպես գիտեք, Վրաստանում կորոնավիրուսի առաջին դեպքը հաստատվեց փետրվարի 26-ին եւ ստեղծվեց միջգերատեսչական պետական խորհուրդ, որի կազմում են համաճարակաբաններ, բժիշկներ, կառավարության համապատասխան ատյաների ներկայացուցիչներ, տրվեցին հանձնարարականներ չեղարկելու մասսայական միջոցառումները, բնակչությանը խորհուրդ տվեց խուսափել մարդաշատ վայրերից, պահպանել անձնական հիգիենան եւ սոցիալավորությունը։ Մարտի 2-ից Վրաստանում դադարեցվեց նաեւ ուսումնական ընթացքը, իսկ արդեն մարտի 21-ին հաստատվեց արտակարգ դրություն երկրի ողջ տարածքում։ Մարտի 23-ին փակվեցին Քվեմոքարտի տարածաշրջանի Բոլնիսի եւ Մարնեուլի մունիցիպալիտետները, քանի որ Մարնեուլի բնակչուներից մեկի մոտ հաստատվել էր կորոնավիրուս, իսկ նա ուներ շփման լայն շրջանակ։ Մարտի 31-ին արդեն ողջ երկրով հայտարարվեց համընդհանուր կարանտին եւ պարետային ժամ երեկոյան ժամը 9-ից առավոտյան 6-ը։ Այս պահի դրությամբ Վրաստանում չեն աշխատում տարադրամի փոխանակման կետերը, նոտարական գրասենյակների խիստ սահմանափակում կա, չկա հանրային, չի աշխատում, չի գործում հանրային տրանսպորտը, ավտոբուսները, մետրոն, կամիան, հետիոտն եւ ավտոմոբիլային տեղաշարժ, ընդ որում ավտոմեքենան չի թույլատրվում 3-ից ավելի անձանց ներկայություն, ասեմ, որ խիստ ուղանկներ են գործում իրավաբանական եւ ֆիզիկական անձանց հանդեպ, արդեն տուգանվել է առավել քան 1000 քաղաքացի, ինչ վերաբերում է կառավարության կողմից մշակված սոցիալական ծրագրերին, ապա Վրաստանի կառավարության որոշմամբ չեղարկվել են մարտ-ապրիլ մայիս այն բաժանորդների վճարումները, որոնք կօգտագործեն ոչ ավել քան 200 կիլովատ էլեկտրաէներգիա եւ 200 խորանարդ մետր գազ, այստեղ ներառված է նաեւ ջրի եւ աղբահանման կոմունալ վճարումները։ Նաեւ գործում է COVID-19 հիմնադրան, որտեղ ներդրումներ են կատարում ինչպես մասնավոր սեկտոր, այնպես էլ շարքային քաղաքացիները։ Նաեւ կառավարության անդամներն իրենց աշխատավարձի 1/3-ը տրամադրելու են այդ հիմնադրամին, իսկ հիմնադրամն իրեն ծառայելու է բնակչության սոցիալական եւ բժշկական նպատակներին։ Ինչ վերաբերում է հավերյալ չվերթներին, ապա Վրաստանն այն իրականացնում է եւ եվրոպական տարբեր երկրներից Վրաստան են գալիս դեր այնտեղ մնացած Վրաստանի քաղաքացիները։ Հայաստանի հետ գործում է միայն Սադախլո անցակետը եւ պետք է ասել, որ այս պարագայում ակտիվ գործունեություն է ծավալում Վրաստանում Հայաստանի դեսպանությունը, որը փոխադրում է Վրաստանում մնացած Հայաստանի քաղաքացիներին։ Ինչ վերաբերում է Վրաստանում հայ առաքելական սուրբ եկեղեցում, ապա մենք երեք նշեցինք ծաղկազարդի տոնը եւ այստեղ նույնպես պահպանվեցին բոլոր այն կարգադրությունները, որոնք պայմանավորված են արտակարգ դրությամբ։ Եկեղեցում, ինչպես գիտեք, թույլատրելի չէ 3 անձից ավելի ներկայությունը եւ դա մեր եկեղեցիներում իսկապես պահպանվեց։ Ահա այսքանը Վրաստանում տիրող իրավիճակից։ Մոտ շատ պարբերաբար, շատ լավ կազմակերպված ձևով տեղեկացնում են դեպքերի մասին։ Ասեմ, որ կորոնավիրուսի հետ կապված կարանտինի պայմանները եւ ինքնամեկուսացման պայմանները իրենք ներգործվել են շատ շուտ ժամանակի։ Ես դրա մասին նաեւ տեղեկացրել եմ լայվերում, լավ բարձր ձայնով հուշել եմ ճակերտավոր մեր ուրեմն կառավարությանը, որ մենք էլ դրանով պետքա զբաղվենք, ով որ հետևել է տեղյակը, ով որ չի հետևել տեղեկացվեք, որ ձեր Նիկոլը մինչև կորոնավիրուսի մասին խոսելը ես էի խոսում, ես էի բացատրում ինչա պետք անել, ու այստեղ ռեկլամով զբաղվող ոչ մի իշխանամետ գործիչ չկա, առհասարակ նի դա ռեկլամայի շատ լավ կազմակերպումը առանց մարդկանց անձնական տվյալների գաղտնիության պայմանները խախտելու։
Ես այսօր հայկական տիրույթում կարդում եմ, ես ձեզ շատ-շատ եմ խնդրում, կոնսպիրալոգիաներ մի տարածեք։ Ինձ էլ այդ կորոնավիրուսի բոբոների եւ այդ բոբոներից բուժվելու մասին վիդեոներ մի ուղարկեք, ոչ մեկ ձեզ չի պատրաստվում չի պավորել, եթե ձեր կառավարությունը այդ արդից չօգտվի։ Ես կարող եմ ասել, որ բոլոր իշխանություններն ու գերտերություններ գոնե փորձում են օգտվել առիթից, անպատասխան իրենց ծրագրեր իրականացնելու համար, ես դրան կանդրադառնամ։ Ճիշտ ձևը դա ինքնամեկուսացումն է, որպես հիվարակը չտարածվի։ Նաև կարդում էի, որ ծիծաղով եք վերաբերվում այդպիսի մի դեպքի մասին, որտեղ կինը մահացել, որը Արիան Քաղցկեղունը, եւ մահվան պատճառը նաեւ նկարագրվել են, ու հիմնական պատճառը կորոնավիրուսն է, ու մարդիկ խնդում են, թե իբր այդ ծախսուտը իրանք պրոստը կորոնավիրուս են գրում։ Հասկանում եք, ինքը շատ ագրեսիվ ձևով հարձակվում է կենսական մարմնի կենսական օրգանների վրա, եւ այն մարդիկ, ովքեր արդեն իմունիտետի խնդիր ունեն, արդեն իսկ ծանր հիվանդությունների հետևանքով, իրենց վրա դա ազդում է կաթվածային արագությամբ եւ կաթվածային հետևանքներով։ Սա առհասարակ ոչ ինչ-որ տենց չի կարելի էլի ծաղրի ենթարկել էս ամեն ինչը, առհասարակ չի կարելի։ Այնպես որ մի քիչ, այսպես, եթե կարելի է, լուրջ եղեք էս ամեն ինչի մասին, ու եթե կարելի է, մի տենց սոցցանցային վերաբերմունք մի ցուցաբերեք բավականին ծանր լուրջ հիվանդության նկատմամբ, որի մասին միջազգային առողջապահության կազմակերպությունը այնքան մտահոգ է, որ ուղղակի անճար ցավոք սրտի որոշ գերտերությունների դեպքում ամենայն դեպս հայտարարություն են անում բոլոր պետություններին, որ իրենք հետաձգեն իրենց պատերազմական օրինակ ծրագրեր, որոշակի գեոքաղաքական շահերից բխող տակտիկական խաղեր հանուն մարդկանց առողջության, ուղղակի մարդկանց կյանքերի փրկելու։ Գալիս է փորձանքը, ու չի հարցնում դուք պատրաստ եք թե չէ։ Գիտելիքներով պետք է զինված լինել, որպեսի գոնե ներքուստ նախապատրաստված լինել ամեն ինչի, ու մնացածը Աստված մեր հետ։ Այսքանը։ Իսկ ես մաղթում եմ իմ հայրենակիցներին, Հայաստանում բնակվող բոլոր ծանոթ, անծանոթ, ինձ հարազատ մարդկանց, քանի որ որքան էլ ես գտնվում եմ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, իմ սիրտը հոգին իհարկե Հայաստանում է, սիրում եմ բոլորի տանչապ, ու ցանկանում եմ, որ անկախ ամեն ինչից չմատնվեք խուճապի, լինեք քաջատեղյակ, ինֆորմացված, ամենակարևորը սիրեք ձեր ընտանիքները, մի նյարդայնացեք, թե կուզ ամենաչինչին երևույթների և ոչ ցանկալի խոսակցություններից, եղեք մի փոքր հանդուրժող և ամեն բան շատ լավ է լինելու։ Վստահեցնում եմ ձեզ, եթե հավատաք, ապա ամեն բան շատ լավ կլինի։ Խնդրում եմ, մնացեք տանը և տանից դուրս մի եկեք, մի վտանգեք ձեր և ձեր ընտանիքի առողջությունը։ Սիրում եմ ձեզ անչափ։ Ձեզ ինչ եմ ցանկանում, հարգելի հայրենակիցներ, եղեք առողջ, երջանիկ և ուղղակի փորձեք չմտածել այս հիվանդության մասին, փորձենք ապրել ուրախ և անենք այն ամենը, ինչ պետք է անենք միշտ առօրյայում։ Մնացեք տանը, բայց փորձեք տանից դուրս չգալել և արեք այն, ինչ ցանկանում եք անել, բայց տանը մնալով, քանի որ տանը մնալով կարող ենք չվնտակել մեր ընկերների, բարեկամների, հարազատների կյանքը եւս։ Հաջողություն եմ ձեզ բոլորիդ մաղթում, անպայման մեծ լիցքեր, դրական լիցքեր եւս։ Ֆրանսիայից ձեզ հաղորդեցի հատուկ իրավունք.com-ի համար։ Մնացեք խաղությամբ։ Պաչիկներ ձեզ, լավ եղեք, առողջ եղեք, ուժեղ եղեք։ Ես ձեզ շատ եմ սիրում, պականեր, պաչիկներ, հաջող։